Մեր սահմանների ու Արցախի համար հայերը Հայաստանից ու աշխարից մասնակցում են համազգային մեծ շարժման։ Սա արդեն համազգային դրամավակ չի։ Այս դրամավակը վերածվել է համազգային համահայկական գլոբալ մեծ շարժման, որովհետև մարդիկ տեղերում աշխարհի համարյա բոլոր համայնքներում չկա այդպիսի փոքր կամ մեծ համայնք, որը չի մասնակցում այս ամենին այս կամ այն ձևով։ Հայաստան համահայկական հիմնադրամի դրամահավաքին միացել են աշխարհի գրեթե բոլոր հայկական համայնքներից միլիոնավոր հայեր, որ զինվորն ու թիկունքը ամուր լինեն։ Մեր գրասենյակի և մեր մյուս գործընկեր կազմակերպությունների, որոնք ամբողջ աշխարհում սփռված են, հեռախոսները չեն դադարում ուղակի զանգերից և այցերից։ Այսօր բոլորն էլ կարող են օգնել զինվորին, եթե ոչ մարտի դաշտում, ապա հիմնադրամին ցանկացած չափի գումար փոխանցելով։ Հայկ Ակարշամյանը վստահեցնում է, հավաքված գումարը ծախսվելու է միասնական որոշմամբ։ Այդ միջոցները ծախսում են թիկունքի ամրապնդման համար։ Այդ միջոցները կարող են գնալ մեքենաների վրա, կարող են գնալ զինվորի կոշիկի վրա, կարող են գնալ մեր մարտերում վիրավորված եղբայրների և քույրերի բուժման վրա, այդ գումարները կարող են գնալ առողջապահական սարքավորումներ գնելու և տրամադրման վրա, այսինքն թիկունքում ինչ անհրաժեշտ է, հումանիտար ուղղությամբ այդ գումարները ծախսվելու են։ Բանակին օգնել հնարավոր է նաև օնլայն տարբերակով։ Պետք է փնտրել Հայաստան համահայկական հիմնադրամի էջը մուտք գործել և պարզապես նվիրաբերել, այնքան որքան կցանկանաք։ Ձեզ կգա SMS հաղորդագրություն, պետք է այն հաստատել և նվիրատվությունն արդեն բանակինն է։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։